Բարև ձեզ, ես Գաբրիել Խոսրովյան եմ։ Այսօր ես մայրիկիս և եղբորիս հետ պատրաստել եմ տրյուֆելներ, որի համար անհրաժեշտ է։ Ալյուր, աղ, ձու, փրեցուցիչ, վանիլին, հանրությած կարակ և կակաո։ Շաքարի փոշու հետ կարնած, Հիմա կլցնեմ փրեցուցիչն ու վանիլինը։ Խառնում ենք։ Արա խառնի, արա խառնի։ Ակնեմ։ Կոտրել ենք ձուն։ Ավելացնելու ենք կարակը և Ավելացնելու ենք կարակը և խառնենք։ Ամեն ձևավորեցինք, հետո կդնենք ջեռոցը, անտեղ կթողենք 20 րոպե, հետո կհանենք, կավելացնենք կակաոն և շաքարավազը։ Կթաթախենք շաքարավազի և կակաոյի մեջ։ Ահա պատրաստ են մեր տրյուֆելները, մենք նրանք թաթախեցինք կակաոյի մեջ, հիմա մենք կսպասենք, մինչև նա սառի։